Noiembrie 27-ին Թեքեյան կենտրոնում տեղի ունեցավ Տուրինցքո ձեռքը բարեգործական կազմակերպության մեկամյակին նվիրված միջոցառումը։ Կազմակերպության համահիմնադիր Հովանես Արաքելյանի խոսքով տարբեր առողջական խնդիրներ ունեցող արդեն մոտ 20 երեխայի հետ են աշխատում։ Իմ կարծիքով իմ շարժառիթը ընդհանուր այս ամենիջի մեջ եղել է այն, որ ես հասկացա, որ ես կարամ ինչ-որ մի բանով օգտակար լինեմ, ու ես մտածում եմ, որ ամենակարևոր բանը այդ ուշադրությունն է մարդու համար։ Կապչուն այդ մարդը հիվանդ է, հիվանդ չի, ամենակարևոր բաներից մեկը այդ ուշադրությունն է։ Երբ որ մարդ կամ երեխան զգում է, որ ինքը մենակ չի, ինչ դժվարություն էլ ուզում է լինի, ամենակարևորն է, որ դու զգաս, որ դու մենակ չես։ Եթե դու զգացիր, որ դու մենակ չես, հաստատ կհաղթահարես ամեն դժվարությունը, այդ կապչունը ինչ դժվարություն կլինի։ Հովանես Արաքելյանն ընդգծեց, որ ի սկզբանե սկսել են փոքր քայլերից, ունեին նպատակ կարողանալ կապ հաստատել երեխաների հետ, ունենալ հստակ բազա, որոնց հետ պետք էր աշխատել, եւ արդեն 1 ամիս հետո սկսեց ին մոտ 10 երեխայի հետ աշխատել, որոնց հետ աշխատում են մինչ օրս։ Հետագայի նպատակը այն էր, որ մեր գաղափարը հասարակությանը լսելի լինի։ Որտեղ ինձ թվում է ամենակարևոր բանը հենց այդ է, որ մեզ ասում էին, բայց չեք գնում երեխաներին նկարում, խեք նկարում, ուզում եք ձեզ ցույց տակ եւ այլն, այդպեսի ընդհանրապես բան չկար։ Հակառակը, մենք ոչ թե նկարում ենք, որ մենք ենք անում, այլ մենք նկարում ենք, որ դուք էլ կարաք այդ ամեն ինչով զբաղվեք։ Մեր հետ միասին, կամ դուք առանձին, չգիտեմ, որպես անհատ, կապ չունի կազմակերպության մեջ, ես թե անհատ ես, ինձ թվում է դու այդ ամեն ինչը կարաս իրագործես։ Մի տարվա ընթացքում իհարկե փառք Աստծո ունենք հաջողություն ասված այն, որ համագործակցում ենք քանի ոնց ասեմ օբյեկտների հետ, հա, ասեմ կազմակերպությունների հետ, որոնք մեզ ինչ-որ չափով գոնե արդեն իսկ օգնում են, հա, այն ժամանակ եթե մենք էինք ամեն ինչ անում, այսօր արդեն մեզ օգնում են։ Օրինակ հենց վերցնենք Թեքեյան կենտրոնը, մեզ այսօր տրամադրել է այս ամբողջ սենյակը անվճար, որովհետեւ մենք մեր միջոցառումը կատարենք։ Ու իմ համար ամենամեծ հաջողությունը այն է, որ մենք արդեն աշխատում ենք 20-ից 30 երեխայի հետ, ու ամենակարևորը, որ այդ երեխեքը մեզ տանալու շփտում են։ Ֆինանսավորում այս անգամ ստացվել է, բայց որպես պայմանագրով, որ իրանք մեզ ֆինանսավորում են, չունենք այդպեսին դեռ, բայց այս անգամ կապ ենք հաստատել, ներկայացրել ենք մեր ծրագիրը, որ մենք ուզում ենք այսպեսի բան կազմակերպենք, չեմ խոսում շատ մեծ ֆինանսի մասին, կար չեմ ասում հովանավորություն, զուտ մարդկային տեսակ, որը մեզ օգնել է ֆինանսական հարցով, այս միջոցառմանը ստացվել է, բայց դրանից առաջ թե մեր այցելությունները, թե մեր կազմակերպած տարբեր բաները կատարվել է թիմի ընդհանուր ֆինանսի շնորհիվ։ Երեխաների օրն էլ ավելի ուրախ դարձնելու համար այցելել էին ծաղրածուներ, որոնց հետ երգեցին, պարեցին, մի լավ ուրախացան, որին էլ հաջորդեց նվերների հանձնման սպասված պահը։ Տուրինցքո ձեռքը բարեգործական կազմակերպության համահիմնադիր Անահիտ Գրիգորյանն էլ նշում է, որ այս օրվան իրականում շատ դժվարությամբ են հասել։ Ունեցել են կորուստներ, ունեցել են ձեռքբերումներ, ինչու ոչ, փորձել ենք այսօր հավաքել բոլոր այն երեխաներին, ում հետ աշխատել ենք, երեխաներ կային, ովքեր քաղաքում չէին, երեխաներ կային, ովքեր արտերկրում էին գտնվում ուժում ստանալու նպատակով, բայց մենք նրանց չենք մոռանում։ Երեխաներ կային, ում այսօր առաջին անգամ ենք տեսնում, սակայն սրանից հետո կշարունակվի, այսպես ասած, մեր ընկերությունը, կտեսնենք նրանց։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր թիմին այս օրը գեղեցիկ դարձնելու համար։ Երեխաների ծնողները ևս տպավորված էին, ասում էին՝ ուրախ ենք, որ երեխաներին այդքան սեր ու ջերմություն են տալիս եւ փոխադարձ ստանում երեխաների կողմից։ Շատ տպավորված եմ ամեն ինչի համար, իրանց ամեն մի քայլը մտածված ա ու կազմակերպված ա ու սիրով լցված է, իրանց ամեն մի աշխատակիցը յուրահատուկ ուշադրություն է դարձնում ամեն մի երեխուն, ու իրանց ֆինանսներ, իրանց հնարավորության չափով ամեն ինչ անում են երեխայի համար, որ իրանց օրը ուրախ դարձնեն ամեն առիթի համար։ Նման նախաձեռնությունները մեր երեխայի համար շատ կարևոր է, այն բանի համար, որ այս տիպի երեխեքը ավելի անտեսված են, իրանք դուրս են գալիս, շփվում են, ուրախան, մեսա հնարավորությունը մեկ անգամ էլ առավել երեխային, խնդիրով, որ երեխեքը շփվեն, սեր ստանան ու ջերմություն, չգիտեմ, ամենալավ բաները այս միջավայրերում են երեխեքը ստանում, առի շուտ կազմակերպել, որ երեխեքը իրանց սիրված ջերմությամբ շրջապատված զգան։ Միջոցառմանը մասնակից եղավ նաև Ուրֆա ազգագրական պարային համույթը, որի համահիմնադիրն ընդգծեց, որ ունեն պարի առանձին խումբ, որտեղ երեխաները կարող են անվճար պարի դասերի հաճախել։ Ես մտածում եմ, որ ինչը նպաստում է մեր հանրապետությանը եւ մեր հանրապետության քաղաքացիներին, դա ազգանվեր գործ է։ Դա հայրենասիրության ինչ-որ մի դրսևորում է եւ Give Your Hand ծրագրի կազմակերպած այդ ամեն ինչը խոսում է այդ մասին։ Ընթացքում ենք միացել, այս վերջի շրջանն է, ինչ մենք միասին համագործակցում ենք։ Երեխաներն ուրախ էին, ժպտում էին, դա էլ հենց միջոցառման նպատակն էր, երեխաների օրը դրական դարձնել, նրանց շպիտ պարգևել, ցույց տալ, որ նրանք մենակ չեն։ Օֆելիա Պողոսյան, Գրիգոր Անդրեասյան, Մեդիա լրատվական։